զարյացած վարորդները երբեմն ասում են. Թող տանեն պարեկներին սահման ծառայելու։ Ինչ են եկել ստեղ մեզ տուգանում։ Այո, հարցերից մեկը նաև դա է։ Եթե հարցին զավեշտով պատասխանենք, համարձակենք, պիտի ասենք, որ այդ դեպքում բոլոր մասնագիտությունների կամ բոլոր պետական ծառայողների կամ բոլոր աշխատանք կատարողներին եկեք տանենք սահման, բայց իհարկե ոչ լուրջ, իսկ լուրջ արձագանքելու դեպքում պիտի ասենք, որ բարեկային ծառայությունը դա ոստիկանության մի ծառայություն է եւ բնականաբար իրականացնում է օրենքով իր վրա դրված լիազորությունները եւ օրենքով նախատեսված դեպքերում երկար եւ կարգով, եթե լինի անհրաժեշտությունը ծառայել սահմանում, ապա բարեկային ծառայությունը իր ծառայությունը իրականացնի նաեւ սահմանում։ Մենք չենք կարող ինքնուրույն որևէ բան որոշել եւ անել, մենք գործում ենք օրենքով նախատեսված շրջանակներում։ Օրենքով նախատեսված է ծառայել սահմանում, կծառայենք սահմանում, նախատեսված է ծառայել հանրապետության բոլոր տարածքներում, մենք իրականացնում ենք ներկայումս հանրապետության բոլոր տարածքներում օրենքով մեր դրված լիազորությունները։